Մեծարգոպան վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծի նպատակն է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց սոցիալական և տնտեսական ներառումը Հայաստանի Հանրապետությունում երկարաժամկետ բնակության համար անհրաժեշտ պայմաններ ստեղծելու միջոցով։ Նախագծով առաջարկվում է հաստատել տեղահանված ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագիրը։ Ծրագիրը ունի 3 բաղադրիչ։ Առաջինը դա բնակարանի կամ անհատական բնակելի տան ձեռքբերումն է հավաստագրի տրամադրման միջոցով, երկրորդը անհատական բնակելի տան կառուցման հավաստագրի տրամադրումը և երրորդ գործող հիփոթեքային վարկի մարման աջակցությունը։ Հավաստագրերը ունեն տարբեր արժեքներ ընտանիքի մեկ անդամի հաշվով և տարբեր բնակավայրերում։ Առաջինը 5 միլիոն դրամ, թվով 242 քաղաքական և գյուղական բնակավայրերում իրացնելու դեպքում է տրամադրվելու, երկրորդը 4 միլիոն դրամ, թվով 148 քաղաքական և գյուղական բնակավայրերում իրացնելու դեպքում, 3 միլիոն դրամ մնացած բոլոր բնակավայրերում, բացի Երևանի առաջին և երկրորդ գոտիներից, և 2 միլիոն դրամ, եթե արդեն ունի հիփոթեք, կրկին բացառությամբ Երևանի առաջին և երկրորդ գոտում գտնվող գույքից։ Որոնք են ծրագրի հիմնական պայմանները և ովքեր կարող են դառնալ ծրագրի շահառու։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիք համարվում է շահառու, եթե ընտանիքի բոլոր անդամները, այդ թվում անչափահասները, ունեն կամ ստացել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Ձեռքբերվող տան բնակմակերեսը չպետք է լինի պակաս 12 քառակուսի մետրից ընտանիքի մեկ անդամի հաշվով, ձեռքբերվող տան արժեքը չի կարող գերազանցել 55 միլիոն դրամը։ Ծրագրի ֆինանսավորումն իրականացնելու ենք գործընկեր բանկերի կողմից, սակայն ծրագրի իրականացման ընթացքում աջակցության գումարի և դրա տոկոսագումարները վճարվելու է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Եթե հավաստագրի իրացման արդյունքում գումար է մնում դրական մնացորդ, ապա մենք առաջարկելու ենք և հնարավորություն ենք ստեղծելու, որպեսզի կարողանան այդ դրական մնացորդը ուղղել հետևյալ 3 ուղություններով։ Առաջինը գյուղ նշանակության հողամասի գնումն է, մինչև 5 միլիոն դրամ, երկրորդը, եթե ձեռք բերված անշարժ գույքը հնարավորություն կտանք, որպիսի, եթե կնունք ունենա վերանորոգման կարիք, վերանորոգել մինչև 5-4 միլիոն դրամի սահմաներում, ինչպես նաև կահույքի և կենցաղային տեխնիկայի գնման հնարավորություն մինչև 2 միլիոն դրամի սահմաններում։ Ովքեր ուրեմն որ ընտանիքները շահառու չեն լինի։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների մասն է խոսքը, բացառությամբ Քաշաթաղի ծրագրի շահառու, անկախ իրավունքի իրացման փաստից, այս ծրագիրը Լեռնային Ղարաբաղի առանձին շրջաններից ուրեմն տեղահանված մեր հայրենակիցների տրամադրված ծրագիրն է, որը շարունակում է հիմա ընթացքի մեջ է բնակարանային ապահովության։ Ընտանիքի անդամներից առնվազն մեկը 19/09/2023 թվական կամ դիմելու օրվա դրությամբ Հայաստանի Հանրապետությունում ունի սեփականության իրավունքով բնակարան կամ բնակելի տուն, բնակելի տան կառուցման առանձնահատկություններն են։ Բնակելի տան կառուցման համար շահառուն պետք է ընտրի բացառապես նախապես մշակված և հրապարակված տիպային նախագծերից որևիցե մեկը։ Բնակելի տան կառուցումը իրականացվում է միայն Հայաստանի Հանրապետությունում լիցենզավորված ցանկացած շինարարական կազմակերպության կողմից։ Եթե շահառուն չունի անհատական բնակելի տուն կառուցելու նշանակության փողատարածք, ապա մենք հնարավորություն ենք տալիս, որ այս աջակցության գումարից մինչև 3 միլիոն դրամ ուղղել հողատարածքի ձեռքբերմանը, որի մակերեսը չպետք է լինի նվազ քան 400 քառակուսի մետրը։ Ծրագրով նախատեսված աջակցությունը ամբողջությամբ դադարեցվում է, եթե ընտանիքի 55 տարին լրացած առնվազն 2 անչափահաս անդամներից յուրաքանչյուրը կամ 1 անչափահաս անդամ նույն օրացուցային տարվա ընթացքում 183 և ավել օր գտնվում է Հայաստանի Հանրապետության սահմաններից դուր, սակայն այստեղ մենք մի բացառություն ունենք, եթե բացակայությունը պայմանավորված է եղել աշխարհի 400 լավագույն համասաներից մեկում, քաղաքացիական ավիացիայի բարձրագույն ուսումնական կամ ռազմաուսումնական հաստատություններում սովորելով։ Ծրագրով նախատեսված աջակցության դադարեցման դեպքում ձեռք բերված կամ կառուցող բնակարանի կամ անհատական բնակելի տան նկատմամբ սեփականության իրավունքը փոխանցվում է պետությանը։ Ծրագրից բխող կարգը կհաստատվի մինչև հունիսի 15-ը, ընդ որում կարգը հաստատվելու պահից կգործի տան ձեռքբերման աջակցության բաղադրիչը, հուլիսի 15-ից անհատական բնակելի տան կառուցման բաղադրիչը և օգոստոսի 1-ից գործող հիփոթեքային վարկի մարման բաղադրիչը։
Ծրագիրը մենք իրականացնելու ենք 3 փուլով։ Առաջին փուլում կընդգրկվեն 3 եւ ավել անչափահասով ընտանիքները, անչափահաս երեխա ունեցող ընտանիքները, տան կառուցման դեպքում 2 անչափահասներ ունեցող ընտանիքները, տարբեր խոցելի խմբեր ունեցող ընտանիքները, գործող հիփոթեք ունեցող ընտանիքները կամ ցանկացած այլ կազմի ընտանիք, որոնք կհամարվեն վարկունակ եւ աջակցության առնվազն 50% լրացուցիչ վարկ կստանան բանկից։ Երկրորդ փուլում կընդգրկվեն 2 անչափահասով ընտանիքները, տան կառուցման դեպքում 1 անչափահասով ընտանիքները, մեկնարկը ոչ ուշ քան 2026 թվականի հունվարի 1-ը։ Երրորդ փուլում կընդգրկվեն ցանկացած կազմով ընտանիքներ, մեկնարկը ոչ ուշ քան 2027 թվականի հունվարի 1-ը։ Հեծարգով պարոն վարչապետ, նշեմ, որ այս ծրագիրը մշակվել է փոխվարչապետ պարոն Խաչատրյանի գլխավորությամբ գործող միջգերատեսչական խմբի քննարկումների արդյունքում ծրագիրը կմտնի գործնական փուլ հունիսի մինչև 15-ը կարգի հաստատումից հետո, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ պարոն Մկրտչյան, եւ պիտի ասեմ, որ աշխատանքային խումբը իսկապես շատ մեծ եւ շատ ծավալուն աշխատանք է կատարել, որովհետեւ արդեն զեկույցից կարծում եմ պարզ եղավ, թե ինչքան մանրամասներ կան, եւ նախուզում եմ աշխատանքային խմբին պարոն Խաչատրյանի գլխավորությամբ շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքի համար, բայց նաեւ ասել, որ այս մանրամասները պետքա այսօրվանից սկսած շատ մանրամասն լուսաբանվեն, որպեսզի մարդիկ այդ հարցերի պատասխաններ ստանալու համար ստիպված չլինեն գերատեսչությունից գերատեսչություն գնալ, տարբեր տեղեր զանգել, տարբեր տեղեր դիմել, այսինքն մենք ակտիվ պետքա բացատրենք։ Եվ կարծում եմ, որ այստեղ շատ կարևոր է հետևյալ արձանագրումը, որ ըստ էության մենք հրաժարվել ենք համահարթեցման տրամաբանությունից և մի բանաձև մի սկզբունք որդեգրելու տրամաբանությունից, և ըստ էության մենք ասում ենք, որ ընտանիքի անդամների նախ գումարը, էլի ուզում եմ հիշեցնել, ոչ թե ընտանիքի ներդրվում, այլ ընտանիքի յուրաքանչյուր անդամի, այսինքն եթե մարդը իր ընտրությամբ, որովհետև մարդու ընտրությունն էլ կապ ունի, ինքը պետքա որոշի մեծ հաշվով հիմնականում, թե քանի միլիոն դրամ բանաձևից է ուզում օգտվել, եթե օրինակ ընտանիքը որոշում է, որ 242 քաղաքային և գյուղական բնակավայրերում է ուզում ունենալ բնակարան, որոնց ցանկը կհրապարակվի, դա էլ չէ, նկատի ունեմ, պետք է հրապարակել, որ մարդկանց հասանելի լինի, նրանք մեկ ընտանիքի մեկ անդամի հաշվով կստանան 5 միլիոն դրամ, ընդ որում կարևոր է արձանագրել, որ եթե օրինակ այդ 242 բնակավայրում ենթադրենք 6 հոգանոց ընտանիքը, ենթադրենք գնեց բնակարան 25 միլիոն դրամով, ինչ շատ իրատեսական է, կարելի է գյուղական բնակավայրում կարելի է նաև ավելի էժան գնով բնակարան ձեռք բերել, այն մնացած գումարներից, հա, ընդ որում եթե չունի հող այսօր այդ գյուղում, հողը կարող է ձեռք բերել, բնակարան կարող է ձեռք բերել, հետագայում եթե և կա հավանականություն, որ նա օրինակ 15-17-20 միլիոն դրամով կարողանա տուն ձեռք բերել և կամ հող ձեռք բերել և տուն կառուցել, կամ 25 միլիոն դրամով, այն մյուս մնացած գումարը 5 միլիոն դրամը իր ընտրությամբ կարող է օգտագործել կամ գյուղատնտեսական նշանակության հող ձեռք բերելու համար, կամ նորոգել է բնակարանը, բայց կենցաղային տեխնիկա ձեռք բերելու կարիք ունի և այլն, այսինքն այդ գումարը ամբողջությամբ կարող է օգտագործվել ընտանիքի կարիքները հոգալու համար, իհարկե որոշակի սահմանաչափեր կան, և արդեն ըստ բնակավայրերի գումարների թիվը փոխվում է, և ուզում եմ ընդգծել նաև, որ շատ կարևոր կոմպոնենտ է, որ եթե մարդը ունի գործող հիպոտեկային վարկ, մենք այսինքն ինքը հիպոտեկային ենթադրենք 16 թվին հիպոտեկային վարկով ձեռք է բերել բնակարան Հայաստանի Հանրապետությունում կամ տուն, և այդ հիպոտեկային վարկը դեռ փակված չէ, էլի մեկ ընտանիքի հաշվով մենք 2 միլիոն դրամի աջակցություն ենք ցուցաբերում,
եւ ելի ասենք 6 հոգանոց ընտանիքը 12 միլիոն դրամ հիպոթեկային վարկի մարում կստանա, ինչը կարծում եմ նույնպես շատ էական հանգամանք է եւ նաեւ շատ էական հանգամանք է, այո, որ մենք որոշակի սահմանափակումներ ենք կիրառել Երևանի փոքր կենտրոնում եւ այլն բնակարանի ձեռքբերման համար, ոչ թե որ մենք չենք ուզում, որ մարդիկ Երևանի փոքր կենտրոնում բնակարան ունենան, որ այլ Երևանի փոքր կենտրոնում բնակարան ունենալը կամ դրա ցանկություն ունենալը մի փոքր այլ պարամետրերի հետ կապ ունի, որը օբյեկտիվ է, մենք չէ, որ դա որոշել ենք, եւ այն մեր քույրեր եւ եղբայրները Լեռնային Ղարաբաղից բռնի տեղ անված, ովքեր ունեն արդեն Հայաստանի Հանրապետությունում անշարժ գույք, որը ծանրաբեռնված չէ հիպոթեկային վարկով, նրանք ուղղակի շահառուչ են ծրագրի, որովհետեւ ծրագրի նպատակը նրանց աջակցելն է անշարժ գույք ունենալու հարցում. Եթե նրանք ունեն անշարժ գույք, նշանակում է առնվազն այս կոմպոնենտով արդեն աջակցության կարիքը չունեն։ Ես կարծում եմ, որ իսկապես ծրագիրը շատ լավն է, էլի մենք նույն մարտահրավերի հետ ենք բախվելու, պարոն Խաչատրյան, որպեսզի մենք կարողանանք տեղ հասցնել մարդկանց, թե ես ինչ է և ինչի մասին է, կարողանանք բացատրել նաև, թե ես 242 բնակավայրը ինչ սկզբունքով է ընտրվել, հաջորդ 145 բնակավայրը ինչ սկզբունքով է ընտրվել, որովհետև այդտեղ մենք նաև փորձել ենք համադրություններ անել կառավարության այլ ռազմավարական ծրագրերի հետ, որովհետև մենք նույն դպրոցների և մանկապարտեզների ծրագրերը, երբ որ իրականացնում էինք և իրականացնում ենք, մենք տեղեր ունենք, որ դպրոցները կառուցվել են ոչ թե արդեն իսկ գյուղում կամ դպրոցի ունեցած աշակերտների թվով, այլև պոտենցիալը հաշվի առնելով, և հիմա եթե մեր քույրեր և եղբայրները կգնան բնակվելու այդ համայնքներում, սա նշանակում է, որ կհամադրվեն ծրագրերը կառավարության իրար հետ և ինչ-որ առումով սիներգիայի էֆեկտ կունենանք։ Խնդրեմ դիտարկումներ, հարցեր, չկան, պարոն Մկրտչյան, մնում է զբաղվենք լուսաբանմամբ, ընդ որում ես կարծում եմ, որ մի անգամ, երկու անգամ, երեք անգամ բավարար չէ։ Շատ մեծ ծրագիր է, սա մեր գնահատման, պարոն Խաչատրյան, այս ծրագրի ընդհանուր պոտենցիալ արժեքը ինչ է, եթե չեմ սխալվում։ Շնորհակալ եմ, մեծ հարգելի վարչապետ, հարգելի գործընկերներ, պարոն վարչապետ, մենք գնահատել ենք, որ այս ծրագրի շահառու կարող են դառնալ մինչև 25,000 ընտանիքներ, և եթե պարզ հաշվարկով մտածենք, որ դա միջին հատուցման չափով կարող է լինել, ապա 500 միլիարդ դրամ կարող է կազմել միայն այդ տների կամ բնակարանների կառուցման կամ ձեռբերման արժեքը, բացի այն տոկոսային ծախսերը, որ ինչպես պարոն Մկրտչյանը իր խոսքում նշեց, ամբողջ ժամանակահատվածում մենք կվճարենք այն ֆինանսական կազմակերպություններին, որոնք որ իրականացնելու են այս ծրագիրը, այսինքն իհարկե կախված է դա նաև ժամանակի գործոնից, սա մեկ տարվա ընթացքում իրականացող ծախս չի լինելու մեզ համար, այլ առաջիկա առնվազն 10-12 տարիների ընթացքում մենք այդ ծախսերը յուրաքանչյուր տարվա պետական բյուջեով կհաստատենք և կիրականացնենք, բայց ամենահամեստ հաշվարկներով, հանրագումարով 800 միլիարդը գերազանցող ծախսը լինելու սա, 700-800 միլիարդը գերազանցող։